Եթե ձեր ընտանիքը գնահատում է առողջ ապրելակերպն, ունի ֆիզիկական որոշակի պատրաստվածություն, ապա կարող է մասնակցել լավագույն մարզական ընտանիք հանրապետական մրցումներին։ Սպորտային թիմ ընտանիքն էլ պետք է բաղկացած լինի 3 հոգուց՝ հայր, մայր և 6-ից 12 տարեկան երեխան։ Ընտանեկան թիմով էլ պետք է փորձեն իրենց ֆիզիկական ունակությունները մի շարք վարժաձևերում։ Ծրագրում 6 մրցաձևեր են, առաջ, երկրորդ խմբերի համար առանձին մրցաձևեր, երրորդ, չորրորդ խմբերի համար առանձին մրցաձևեր։ Ուղղակի տարբերությունն այն է, որ բարձր տարեկան խմբերում, երրորդ, չորրորդ խմբերում ընդգրկված է նաև հրաձգություն վարժաձևը։ Ընդհանուր առմամբ այս մրցույթին սկսած 2010 թվականից մեր թիմ ընտանիքները դարձել են հաղթողներ և մրցանակակիրներ։ Այս մրցումներն անցկացվում են արդեն 12-րդ անգամ Հայաստանի Հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո։ Շիրակի մարզի մշակույթի և սպորտի բաժնի պետ Վաչիկ Վարդանյանի խոսքերով, նախ և առաջ կարևորվում է յուրաքանչյուր ընտանիքի ֆիզիկական դաստիարակությունն ու առողջ ապրելակերպը։ Մրցույթի հիմնական նպատակը թիմ ընտանիքների շրջանում, հայկական ընտանիքներում առողջ ապրելակերպի ձևավորումն է, ինչպես նաև մյուս մարզերի ընտանիքների հետ համերաշխության, բարեկամական կապերի ստեղծումը։ Մրցումների նկատմամբ հետաքրքրությունը մեծ է։ Նախորդ տարիների համեմատությամբ ավելացել է մասնակից ընտանիքների թիվը։ Մասնակիցները վստահ են, որ մրցումները նպաստում են ոչ միայն առողջության, այլև ընտանիքի հիմքերի ամրապնդմանը։ Առաջի մրցումներից սկսել եմ մասնակցել, մինչև այսօր մասնակցում եմ, հաղթել եմ մարզային փուլում, մասնակցել եմ հանրապետական փուլերում, մրցանակային տեղեր եմ գրավել։ Ընտանիքի համար շատ կարևոր է, քանի որ սա առողջ ապրելակերպի, ֆիզկուլտուրայի, սպորտի պրոպագանդում է այս միջոցառումը և մասնակցելով օրինակ ենք ծառայում և երեխային, մեր երեխային և ընդհանուր հասարակությանը։ Ուրախ եմ, որ մասնակցում եմ այս միջոցառմանը։ Անցած տարի եմ մասնակցել, անցած տարի տարածաշրջանում գրավել եմ առաջի տեղը, մարզային փուլում վնասվածքի պատճառով կրվել եմ, իսկ այս տարի տարածաշրջան առաջի տեղ և մարզայինը հələ որ առաջի տեղով գնում եմ, 5 մարզաձևից առաջի տեղ եմ գրավել, ուրախ եմ, որովհետև իմ ընտանիքը ապրում է առողջ ապրելակերպով, իմ տղաս գիտե, որ մեր կարգախոսն է, մենք պետք է գրավենք միայն որ տեղը։ Առաջի։ Ես ուրախ եմ, որ ընտանիքներ կան, ապրում են առողջ ապրելակերպով։ Ես էլ եմ ցանկանում, որ իմ ընտանիքը ապրի նույն ձևով։ Բոլոր ընտանիքներին մաղթում եմ հաղթանակ։ Մարզական լավագույն ընտանիք մրցույթում Շիրակի մարզի 36 մասնակից ընտանիքից 12-ն արդեն անցել է հանրապետական փուլ։ Հանրապետական մրցույթը նախնական Նախնական տվյալներով անցկացվելու է հուլիսի երկրորդ կեսին։ Շիրակի մարզից, բոլոր մարզերից մասնակիցների թիվը մեկն է, 12 թիմ ընտանիքներ, որոնք անցնում են եզրափակիչ փուլը և պլյուս մեկ ընտանիք, այդ ընտանիքը հաշմանդամություն ունեցող ընտանիքին մեկից թույլատրվում է մասնակցելու հանրապետական եզրափակիչ մրցումներին։ Հայաստանի Հանրապետության նախագահը սահմանել է պարգևավճար լավագույն թիմ ընտանիքների համար։ Հանրապետական փուլի հաղթողը կստանա 500 000, երկրորդ մրցանակակիրը 400 000, իսկ երրորդ տեղ գրաված ընտանիքը 300 000 դրամ գումար։ Լուսինե Պողոսյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Ուշադիր լուս։